Ակնտեսական այս շաբաթ աչքի ընկավ իրադարձությունների հագեցվածությամբ։ Շաբաթվա երկրորդ օրը վարչապետ Կարեն Կարապետյանին հյուրընկալեց ռուս գործընկերը Դմիտրի Մեդվեդևը։ Առաջարկներով գնացին, պայմանավորվածություններով վերադարձան։ Ռուսաստանից ու մի քանի այլ երկրներից գյուղատնտեսական տեխնիկա կներկրենք։ Գործընթացի իրականացումը գյուղատնտեսության նախարարի ուսերին է։ Մոսկվայում պայմանավորվել են ռուսաստանի քաղաքացիները Հայաստան մուտք գործեն ներքին անձնագրերով։ Եթերում տնտեսական երկիրն է, շաբաթվա տնտեսական հետահայացը։ Բարև ձեզ։ Վերջին անգամ վարչապետի մակարդակով Ռուսաստան պաշտոնական այցով մեկնել էր ներկայիս նախագահ այն ժամանակ վարչապետ Սերժ Սարգսյանի գլխավորած պատվիրակությունը։ Դա 2007-ին էր։ 10 տարվա բաց նայշապատ լրացրեց Կարեն Կարապետյանը։ Պաշտոնական դիմավորում օդանավակայանում ինչպես որ կարգն է։ Առանձնազրույց Մեդվեդևի հետ, հետո վարչապետերը բարձրաձայնեցին դռներից այն կողմ քննարկածը։ Հայաստանում կընդլայնվի ռուսական կապիտալը։ Ռուսաստանի քաղաքացիները Հայաստան մուտք կգործեն ներքին անձնագրերով։ Կարապետյանը հանդիպեց նաև հայ գործարարների հետ։ Լավ բաների մասին խոսենք մարտ ամսին։ Գործարար Սամվել Կարապետյանը փակագծերը չբացեց, ասաց զարմացնելի է բոլորին։ Թիրախային ոլորտ չկա դիտակետում, մարզերն են։ Ներդրումները հենց այնտեղ են իրականացնելու։ Լոռի մարզին մենք առանձնահատուկ ուշադրություն ենք դարձնելու եւ հիմնական ներդրումների ոչ թե հիմնական ներդրումների հագին մեծ մաս ուղղել ենք Լոռի մարզ։ Այս բոլոր տարիներին մենք բարեգործականի զուգահեռ արել ենք ներդրումներ, չի կարելի ասել, որ մենք մենակ բարեգործությունում զբաղվել Հայաստանում, բայց հիմա ակտիվացնել ենք անպայման։ Գործարարներին մեկ հարթակի շուրջ համախմբած Կիլիկի ակումբն իր դռները բացել է 2014 թվականից։ Չնայած ակումբի անդամների մեծ մասը հայեր են, սակայն Հայաստանում դեռ մասնաճյուղ չունեն։ Պատճառներն օբյեկտիվ են ու սուբյեկտիվ, ասում է ակումբի մոդերատոր Նվեր Սարգսյանը։ Կիլիկի ակումբում գործարարները հնարավորություն ունեն միմյանց հետ շփվելու, համագործակցելու ու փորձով փոխանակվելու։ Հստակ ժամկետներ չկան, բայց Հայաստանում ևս նման հարթակ կստեղծվի։ Մեր բոլոր ծրագրերը բիզնես ծրագրեր են, իսկ բիզնես ծրագրերին չեն կարող ասել, երբ կտեսնենք։ Հայկ Աթանեսյանը գործունեություն ծավալում է գինու շուկայում։ Հայաստան արտահանման ծավալները չնչին տոկոս են կազմում։ Հայկական շուկան փոքր է, բացի այդ, ասում է գործարարը, առավել շատ իրացվում է հենց տեղի արտադրանքը։ Երրորդ գործոնն այն է, որ ներկրված ապրանքները գինին Հայաստանի պայմանների համար թանկ են։ Ռուսաստանի փողը Հայաստան բերելու նպատակով Կարեն Կարապետյանը հանդիպեց տեղի գործարարներին ու հայ համայնքի ներկայացուցիչների հետ։ Մինչ երբ խոսության անցնելը Ռուսաստանում Հայաստանի դեսպան Օլեգ Եսայանի խնդրանքով աղոթք հնչեցրեց Ռուսաստանի հայոց թեմի առաջնորդ Տեր Եզրաս արքեպիսկոպոս Ներսեսյանը։ Զիքոյ արքայություն եւ զորություն եպարք Հավիտյանս Հավիտյանից ամեն զգործս ձեռած մերոց ուղիղարայի մեզ Տեր եւ զգործս ձեռած մերոց հաջողյա մեզ ամեն։ Կարապետյանը հավաքվածներին եւս մեկ անգամ հիշեցրեց այցի նպատակը, ասաց ռուսական կապիտալը ընդլայնելու համար կստեղծվի հայ-ռուսական ինտեգրացիոն ֆոնդ, կխորացնեն համագործակցությունը գյուղատնտեսության ոլորտում։ Ռեալնա наша команда, наша делегация очень удовлетворена։ Իրականում մեր բոլոր առաջարկները դրական պատասխան ստացան եւ մենք արդեն հստակեցրել ենք մեր անելիքներն ու ուղղորդել ենք վեկտորները։ Համագործակցության ոլորտները շատ են, ռազմականից մինչեւ էներգետիկա, սակայն քիչ չէ նաեւ չիրացված ներուժը։ Կարապետյանը խոսեց նաև ձևավորած կառավարության 4 ամսյա գործունեությունից ու անելիքներից, հետո լսեց հավաքվածներին։ Եզրափակելով ասաց, որ իր երազածը արդար, ինտելեկտուալ, անվտանգ ու անկախ Հայաստանն է։ Կարապետյան Ռուսաստանից վերադարձավ ու անցավ անելիքներին, նախ սկսեց հանձնարարականներից։ Տնտեսական զարգացման և ներդրումների նախարար Սուրեն Կարայանը լծվելու է հայ-ռուսական ներդրումային ֆոնդի ստեղծման աշխատանքներին։ Ռուսական կապիտալը շրջանառության մեջ կդրվի Հայաստանի ամենահարավային կետում, Ագարակում կառուցվող Ազատ առևտրի գոտում։ Պարոն Կարայան, մեկնարկը Ազատ տնտեսական գոտու հայտարարությունը ընթացքի մեջ է։ Պարոն վարչապետ, անցած 5 շաբթի օրը հայտարարվել է մեկնարկը, որ արդեն սպասում ենք, որպեսզի հայտ ներկայացնեն բոլորը։ Ֆինանսական միջոցների ներգրավում, տրանսպորտային փոխադրումներ ու հարկային արտոնություններ Գյումրիում գործունեություն ծավալող տնտեսվարողներին հուզող խնդիրներն են, եկել են անձամբ վարչապետին հայտնելու։ Դատարկաձեռն չեն վարչապետի սեղանին է գյուղատնտեսության ու զբոսաշրջությանն առնչվող ծրագրերը։ Կարապետյանը վստահեցրել է, որ կառավարությունը թեփթիկում կլինի, կտրամադրեն նաև խորհրդատվական ծառայություններ։ Ինչ վերաբերում է հարկային արտոնություններին, ապա կառավարությունը պատրաստ է քննարկել յուրաքանչյուր բիզնես առաջարկ և կախված դրա տրամաբանությունից
ու ակնկալվող արդյունքներից հետաձգել ավելացված արժեքի հարկի վճարի ժամկետը։ Ես իրականում Գյումրուն հատուկ ուշադրություն եմ դարձրել։ Շնորհակալ ենք։ Ես ձեզ խոստովանում եմ, բազմաթիվ ընկերներ ունեմ, որոնք շատ հարուստ տղեկ են։ Այդ տղեկը Հայաստան փող դնելու ցանկություն ունեն։ Հայաստանում փող դնելու ժամանակ իրանք պատրաստ են իրենց սպասումները երկարացնեն։ Եթե ուրիշ երկրում այսքան ժամանակում է հետ վերում, ստեղ այսքան։ Իմ քնդրանք այս դրա մեջ է։ Այդ գաղափարը մենք պետք է իրան բանտիկով կապենք տանք։ Այդպես պատճառով մի շաբաթ մենք հայտարարելու ենք, թե Հայաստանի մեջ ինչքան ինվեստիոն ծրագրեր ենք տեսնում, ով է պոտենցիալ ինվեստորը, որտեղ կա, որտեղ չկա, այստեղ ինվեստոր ենք մանգալի։ Բայց հիմա իմ խնդրանքը Գյումրիում քթե գաղափար կարանանք վաճառանք։ Այդ խոշոր բիզնեսմենը չի գալու Գյումրի, սկսի մոնիտորինգ անելը, ուսումնասիրելը, ինչի պահանջար կա, ինչ կա։ Համաշխարհային բանկի Հայաստանի տնտեսության վերաբերյալ զեկույցը մեղմ ասած դուր չի եկել վարչապետին։ Ցուցանիշները ցածր են։ Իրավիճակը շտկելու համար միջոցներ պետք է ձեռք առնեն տնտեսական գերատեսչությունները։ Նշեմ, որ Համաշխարհային բանկի գործարարության 2017 զեկույցում Հայաստանը զբաղեցրել է 38-րդ հորիզոնականը նախորդ զեկույցի համեմատ նահանջելով 3 հորիզոնականով։ Տնտեսվարողները կարող են ևս 6 ամիս շունչ քաշել, մինչև 2017 թվականի հուլիսի 1-ը ստուգումներ չեն իրականացվի։ Կառավարությունը երկարաձգել է ստուգումների արգելման ժամկետը։ Հատուկ դեպքերում ստուգումները կիրականացվեն վարչապետի թույլտվության դեպքում։ Հիշեցնեմ, որ ստուգումներն արգելված էին մինչև 2017 թվականի հունվարի 1-ը։ Կառավարությունը ջանքեր է գործադրում Գյումրու Շիրակոթանավակայանում չվերթերն ավելացնելու ուղղությամբ։ Քաղավեցի գլխավոր վարչության պետ Սերգեյ Ավետիսյանի խոսքով, Շիրակից Պաբեդավի անկերության չվերթերն իրականացվում են գրեթե 100% բեռնվածությամբ։ Հիմա քննարկումներ են ընթանում չվերթերի հաճախականության ավելացման ուղղությամբ։ Սեփականության հետ կապված դիմումների ընդունում պայմանագրերի կնքում։ Կադաստրային ծառայություններից օգտվելու համար պարտադիր չէ, որ Արմավիի բնակիչները Երևան հասնեն։ Իր դռներն է բացել կադաստրի պետական կոմիտեի Արմավի սպասարկման նոր կենտրոնը։ Այն այսու հետ գործել է նոր հասցեում և նորոգված ժամանակակից տեխնոլոգիաներով հագեցած տարածքում։ Կենտրոնի բացման առաջին օր այդտեղ կատարվող աշխատանքներին հետևել են ոլորտի պատասխանատուն և Արմավիրի մարզպետը։ Որպես նոր գրասենյակ Արմավիր մարզում բացել ենք հնի փոխարեն, որովհետև նախկին գրասենյակը շատ ավելի փոքր էր և վարձակալությամբ էր տրված կադաստրի պետական կոմիտեին, և տարեկան շուրջ 18 միլիոն մենք վարձակալություն ենք տալիս, հիմա փաստորեն այս գրասենյակի բացմամբ մենք հնայողություն ենք նաև իրականացնում։ Որքան մոտ լինի քաղաքացուն սպասարկման օբյեկտները, ծառայությունները, այնքան քաղաքացու համար հեշտ է լինելու ընդհանրապես գործառույթները իրականացնելու։ Տրանսպորտի նախարարությունը մրցույթ է հայտարարել միջազգային ուղևորափոխադրում իրականացնող 7 երթուղիների համար. 6-ը դեպի Ռուսաստան, 1-ը Իրան։ Կընտրվեն այն ընկերությունները, որոնք կհամապատասխանեն նոր օրենքով նախատեսված բոլոր չափանիշներին։ Հայտատու ընկերությունների գնահատումն իրականացվում է 2 փուլով՝ փաստաթղթային ստուգում և տեխնիկական զննություն։ Դեպի Ռուսաստան երթուղիների համար նախատեսվում է նաև 1 փաստացի շահագործող և միջին տեղատարողությամբ 1 պահեստային ավտոբուս։ Մրցույթը կամփոփվի 5 աշխատանքային օրվա ընթացքում։ Արդյունքների հրապարակմանը կհաջորդի Ռուսաստանի և Իրանի հետ թույլտվությունների փոխանակումը։ Պետեկամուտների կոմիտեն 1.5 միլիարդ դրամից ավելի եկամտային հարկի գումար է վերադարձրել։ Այն պետբյուջե չի մտնելու, ուղղվելու է հիփոթեկի տոկոսի մարմանը։ Ֆիզիկական այն անձինք, ովքեր 2014 թվականի նոյեմբերի 1-ից հետո կառուցապատողից հիփոթեկով բնակարան են ձեռք բերել, իրենց եկամտային հարկը կարող են օգտագործել հիփոթեկի տոկոսի մարմանը։ Իսկ դրա համար անհրաժեշտ է հարկային մարմին ներկայացնել դիմում և վճարված տոկոսների վերաբերյալ բանկային տեղեկանք։ Հարկայինը դիտարկում է երամսյակային դիմումները տային տարբերակից էլեկտրոնայինին վերածելու տարբերակը։ 2015 թվականին վերադարձվել է 274 միլիոն, մասնակից անձինք եղել են 560-ը, 2016-ին վերադարձվել է 1 միլիարդ 350 միլիոն դրամ, ընդհանուր թվով 1276 անձանց։ Ցանկացած կառուցապատողից ձեռք բերված բնակարանի դիմաց վարկի տոկոսները փոխհատուցվում են, վարկի դիմաց վճարված տոկոսները փոխհատուցվում են։ Դա
կարող է լինել թե սահմանամերձ գոտում, դա կարող է լինել թե մայրաքաղաքի կենտրոնում։ Այսպիսին էր անցնող տնտեսական շաբաթը։ Սպասենք Մոսկվայում ձեռք բերված պայմանավորվածությունների արդյունքներին։ Տաղավարում աշխատեց Վանուհի Ավաքյանը։ Առողջ եղեք։